Գեգին Զորաբյան արդեն միջազգային հանրությունը ԵԱՀԿ Մինսկի խումբը հանդես են եկել կրակը դադարեցնելու կոչերով։ Ինչ է կարծում Ադրբեջանը եւ նաեւ նրա այսպես հավատարիմ եղբայր, մեծ եղբայր։ Մենք պիտի արձանագրենք, որ Ադրբեջանը աննախադեպ, սա ես արդեն ես ուրեմն նամակով դիմել եմ միջազգային բոլոր կառույցներին, որպես ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ դիմել եմ Եվրոպական պարլամենտի նախագահին, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի նախագահին, դիմել եմ Եվրոպական խորհրդի նախագահին, ԵԽԽՎ բոլոր քաղաքական խմբերին, մարդու իրավունքների հանձնակատարին, Մակի Գրասենյակ, Ադրբեջանը խախտելով միջազգային իրավունքի բոլոր նորմերը, խախտելով միջազգային բոլոր կոնվենցիաները, ուղղակի լայնամասշտաբ հարձակում է սկսել շփման գծի Արցախի ողջ երկայնքով, ուրեմն ռմբակոծության թիրախի տակ են քաղաքացիական բնակավայրեր, քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Գիտեք, միջազգային հանրության լռությունը, ես միգուցե այս պահին տամ կոշտ գնահատական, բայց միջազգային հանրության այս ինչ ասեմ, հեզաճրկուն դիվանագիտական ձևակերպումներով հայտարարությունը ինձ միջազգային հանրությանը բոլոր են կառույցներին, ովքեր այս անգամ եւս կխուսափեն հստակ գնահատական տալուց, դարձնում է մասնակիցը եւ այո, թույլ տվեք օգտագործել այդ բառը, հանցակիցը Ադրբեջանի ռազմական հանցագործության։ Բոլորիս համար ակնհայտ է, որ վերջին շրջանում Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին ուղղակիորեն նախապատրաստվում է ռազմական լայնածավալ հարձակման։ Այդ զինուժի կուտակումը Նախիջևանում Թուրքիայի քաղաքական էլիտայի Էրդողանի Չավուշօղլու հայտարարությունները եւ նաեւ Ալիևի վերջի օրերի ցինիկ վերջի շրջանի ցինիկ պահվածքը Ալիևի քաղաքական էլիտայի հայտարարությունները ակնհայտ են դարձնում, որ Ադրբեջանը ըստ էության դուրս է գալիս բանակցություններից եւ անցնում է ռազմական գործողությունների։ Միջազգային հանրությունը ռոպե առաջ պիտի հասցեական գնահատական կատարվածին, այս պահին դեռևս լարվածությունը, հա, մենք չգիտենք 1 ժամ հետո, 2 ժամ հետո ինչ է լինելու, եւ նորից եմ կրկնում, այս անգամ միջազգային հանրությունը զերծ պիտի մնա դիվանագիտական հեզաճկուն ձևակերպումներից եւ կոնկրետ գնահատական տա։ Ադրբեջանը ռազմական հանցագործ է, Ալիևը ռազմական հանցագործ է, եւ Ալիևը պիտի դատվի ռազմական հանցագործի բոլոր ուրեմն ատրիբուտներով։ Սա միանշանակ է, չկա միջազգային որևէ կոնվենցիա մարդու իրավունքի, հա, քաղաքացիական բնակչության վրա չհարձակվելու իրավունքի որևէ կոնվենցիա, որը այս պահին այսօր լուսադեմից Ադրբեջանը խախտած չլինի։ Ենք, հա, ազգային ժողովի խողովակներով, հա, դիմել է ձեր գործընկերներին։ Ես նկատում եմ ոչ միայն դուք, այլ մեր խորհրդարանը։ Ես ենթադրում եմ, որ քիչ առաջ, քիչ անց մեկնարկող հատուկ նիստը նաև բացի ռազմական դրության իրավական մեխանիզմը ներկայացնելուց կքննարկի նաև հայտարարության։ Ամեն դեպքում ես կարաչարկեմ, որ ազգային ժողովի բոլոր 3 քաղաքական խմբակցությունները, որտեղ այսօր պահը չէ ներքաղաքական որևէ տարաձայնության, այսօր պիտի մի կողմ դներ բոլոր ներքաղաքական օրակարգերի տարբերությունը։ Այսօր մենք մեր ներսում թշնամիներ փնտրելու, թշնամիներ գտնելու բարոյական իրավունք չունենք։ Նա ով դա կանի, ես չգիտեմ, դա անթույլատրելի է։ Այսօր մենք ունենք մեկ թշնամի, դա Ադրբեջանն է, դա Թուրքիան է, եւ բոլորս պիտի միատեղ ենք մեր ուժերը, եւ ես առաջարկելու եմ ազգային ժողովի ղեկավարությանը 3 քաղաքական ուժերի համատեղ հայտարարությամբ դիմել միջազգային բոլոր կառույցներին, այդ թվում նաեւ Մինսկի խմբի համանախագաներին, որովհետեւ քիչ առաջ տարածվեց Մինսկի խմբի համանախագաների հայտարարությունը, ես անկեղծ ասած հիասթափված եմ այդ հայտարարությունից։